Բարի երեկո։ Բարի երեկո բոլոր նրանց, ում համար մարդ Արարածը ընկալելի է նախ եւ առաջ իր գործերով։ Երևան հեռուստաընկերության ուղիղ եթերում իրիկնային ժամադրությունն է։ Իրենց հայրենիքը սիրում են շատերը։ Եթե ոչ շատերը, ապա գոնե մարդկանց մի մասը, ու եթե ոչ իրապես սիրում են, ապա երևի այդպես ասում են։ Սակայն խոսքերը պետք է ունենան իրական հիմք։ Խոսքերը պետք է ամրագրված լինեն սկզբունքներով, գործերով ու ապրելակերպով։ Հավանաբար որքան հեշտ էր հայրենիքի համար ցուրտ ու մութ տարիներին ապրել հայրենիքից հեռու, տաք ու լուսավոր մի երկրում եւ այնտեղից խղճալ ու սիրել հայրենիքը։ Հայրենիքից հեռացողների թիվը այդ տարիներին հերթական անգամ խուսափում ես բարձրաձայն հնչեցնելուց։ Փոխարենը այդ տարիներին, 80-ականների վերջին եւ 90-ականների սկզբին հայրենիք եկածներին կարելի է հաշվել մատների վրա։ Քավլիցի ոչ մի քննադատություն եւ ոչ մի քաղաքականացում։ Խոսքս այդ բանի մասին է։ Ֆանտաստիկ, գուցե ֆանատիկ մի ուժ կարող է բերել մի անձնավորության այդ տարիներին հայրենիք, երբ հայրենիքը իսկապես ծանր վիճակում էր։ Եվ այդ անձնավորությունը չմտածեց թողած իր բարեկեցիկ կյանքի մասին, այլ մտածեց իր ժողովրդի հոգևոր եւ ինչու ոչ նաեւ մարմնական ջերմության մասին։ Գուցե նա որդը գրել էր Ջոն Քենեդի կարգախոսներից մեկը. «Մի մտածիր, թե ինչ կարող է անել քեզ համար հայրենիքը, մտածիր, թե դու ինչ կարող ես անել հայրենիքիդ համար»։ Եվ հայրենիքը այսքանից հետո, այս օրերին, չեմ վախենա ասել, առաջին անգամ փորձում է իր արժանին մատուցել այդ անձնավորության հոբելյանական օրվա կապակցությամբ իր մեծ ավանդի դիմաց։ Իսկ հայրենի հողի վրա լինել եւ հայրենի հողի տերը լինել, այս մեր երկինն է, այս մեր հողն է, եթե այս մեր երկինն է, եթե այս մեր հողն է, մենք տերն ենք այս հողին, եւ նրա համար միշտ եւ միշտ պիտի ասենք այո, եւ պահպանենք, մեռնենք ազատության համար, այոյի համար, ոդիկ անենք հիմա, երկենք մեր հայրենիքը, մեր հայրենիքով սկսենք այս գիշեր, վերցրեք այդ թղթերը, եւ երկենք միատեղ մեր հայրենիք, ազատ, անկախ, որ ապրել ես դարեդար, յուր որդիքը արդ կանչում են ազատ, անկախ Հայաստան։ Երկենք միասին, մեզ ծանրուս ես, ուժեղ, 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 ուժեղ։ Արգելի հեռուստադիտողներ, ես համոզված եմ, որ դուք արդեն կրահեցիք, թե ով է այսօրվա մեր ժամադրության հյուրը, ինձ սիրով մնում է միայն հնչեցնել նրա անուն ազգանունը, որ դրանով ամեն ինչ ասված է։ Դիրիժոր և կոմպոզիտոր Լորիս Ճկնավորյանն է մեր հյուրը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը։ Մեզ պատիվ է ինձ համար և շատ ուրախ եմ միշտ ձեզ տեսնելու և ձեզ հետ լինելու։ Շնորհակալություն։ Պարոն Ճկնավորյան, երևի հիշեցնենք հեռուստադիտողներին, որ դիտած տեսանյութը վերագրվում էր 1991 թվականին, ուստի մի փոքր տեխնիկական անորակություն կար, հայցում ենք հեռուստադիտողների ներողամտությունը, վաղեմության ժամկետ ուներ։
Իսկապես այսօր մենք ունենք հանդիպման շատ կարևոր առիթ, դա վաղվա համերգն է, բայց կարծում եմ մենք դեռ առիթ կունենանք, ժամանակ ունենանք անդրադառնալու այդ կարևոր իրադարձության։ Դիտե որ ընդամենը 3 վերադարձել եք հայրենիք Երևան, եւ շատ ծերտ կապերի մեջ եք եւ աշխատում, ապրում, ստեղծագործում եք նաեւ Պարսկաստանում։ Ինչ է ձեզ կապում այդ երկրի հետ։ Դեմ ծննդավայրս է Պարսկաստան, ոչ մի խոսք եւ Պարսիկ ժողովուրդը մեծ հարգանք եւ մեծ սեր ունի հայ ժողովրդի հանդեպ եւ իդեպ պետք է ասենք, որ երբ որ Պարսկաստանի անունն ենք տալի, մենք ինքներս էլ Պարսկաստանի տերն ենք, քանի որ 2500 տարի սրանից առաջ Պարսկաստանի վրա հողամաս, որ անունն է, անդա թագավորություններից մեկն էր, հայոց թագավորն էր, որ կազմում էր Պարսկաստանը, ինչպես է սովետական պետության ժամանակ, որ 15 ռեպուբլիկներ էին, ժամանակ 28 թագավոր կան, որից մեկն էր հայոց թագավորը, մենք էլ ենք տերիտորիա, որ Պարսկաստանն ասած, մենք այդքան խորտ չենք։ Եվ ես տեր եմ կարծում, եւ պետք է ասեմ, որ ժողովրդը մեծ հարգանք եւ սեր ունի հայ ժողովրդի հանդեպ, որ մեր դպրոցները, մեր եկեղեցիները բաց են եւ շատ սիրով ապրում ենք այնտեղ եւ վայելում ենք ազատությունը եւ հենց հարգանքը։ Ես այնտեղ եմ մեծացել եւ ոչ մի խնդրեմ չեմ ունեցել, ընդհակառակը միշտ ինձ ընդառաջել են, միշտ ինձ հարգել են եւ միշտ էլ համակներով ելույթ են ունենում եւ համակներս էլ դեպլեցուն անցնում են այնտեղ։ Դե ինչպես է ձեզ ընդունում, ինչպես են ընդունում այդ երկրում եւ ինչպես է ընդունում հանձինս նախագահ, մենք կտեսնենք քիչ հետո, առիթ ունենք դիտելու բացառիկ մի տեսանյութ, սակայն ինձ հետաքրքիր է, իսկ որտեղ ավելի արդյունավետ ձեզ այցելում է ստեղծագործական մուսան, այստեղ Հայաստանում թե Պարսկաստանում։ Մուսան չգիտես որտեղ է, մուսան ինքը թռնում է ամեն տեղ, եւ մենք վազում ենք մուսայի հետեւից, պատած մուսան է վազում հետեւից, վերջապես մետեղ իրար գտնում ենք, հիմա հայտնի չի, դա Վիենայում կլինի, դա կլինի Ամերիկայում, դա կլինի Լոնդոնում, չի, բայց ինքնաբավ էի մուսաներից գալիս, եթե ես օթանավի մեջ նեմ, կամ թրենի մեջ նեմ, կամ մեքենայի մեջ եմ, այդ ժամանակ սկսում եմ ներշնչվել, գրելու, ավելի մտածել, որտեվ այդ փակ վիճակի մեջ ես չեմ կարողանակ, ասեմ, բնության մեջ նստեմ գրել, պետք է անպայման սենյակը լինի, վարակույները փակ լինեն, ամեն ինչ կար, պետք է ամփոփվեմ ինքսի մեջ եւ այդպես կարողանամ ստեղծագործել, ես չեմ կարող ուրիշով։ Այսինքն գործիքի արկայությունը պարտադիր չէ, եթե ինքնաթիռ, եթե գնաց կուրը։ Հա, ես ասում եմ, օրինակ իմ երկրորդ սիմֆոնիաս հիմնականում սկիցը, հիմնական սկիցը, որ գրել եմ, իհարկե հետո մշակել եմ, երկրորդ սիմֆոնիա Եղերնին, որ նվիրված 65 ամյակի նվիրված Credo Symphonias, լրիվ ամբողջ նախագիծը Սան Ֆրանցիսկոյ նստել եմ օթանավ, մինչև հասել եմ Լոնդոն մոտ 18 ժամը տևեց, այդ ընթացքին անցած աշխատել եմ եւ ամբողջ սկիզը այդ օթանավի մեջ եմ գրել։ Այդպես է, որտեղ ինժան ահագին ճամփորդությունների մեջ եմ եղել եւ չգիտեմ, ինձ սիրում եմ այդպես, այդ իմ աշխատանքի ձևն է այդպես։ Այսինքն մուսան գտնում է ձեզ հենց այդ պարագայում։ Մուսան ասել, մուսան այդ սուրբ հոգին է, որ գալիս ներշնչում է։ Առանց այդ սուրբ հոգու ներշնչման երաշխիքը նմանում է մի հատ մարդու, որ հոգի չկա մեջը, դիակ է։ Մարդ կարող է դիակ ստեղծել, այդպես երաշտական, գեղարվեստական դիակներ շատ կարելի է ստեղծել, բայց մարդ ստեղծել համար, շունչ ստանալ համար, դա պետք է անպայման հոգի, սուրբ հոգի ներշնչի, որտեվ ես կարող եմ այդ երաշխիքը գրեմ, բայց այդ հոգին չեմ կարող դամ, այդ հոգին պետք է լինի, եւ ես միշտ սպասում եմ այդ հոգուն։ Կան կոմպոզիտորներ, որ գրում են եւ պատած հոգին գալիս եւ հոգին չի գալի, բայց միչեւ ես չզգամ, որ հոգին չկա, ես չեմ սկսում գրել։ Իմ սկիզբը հոգով է գելնի։ Ինձ թվում է դա է իսկական կոմպոզիտորի կոչումը։ Չգիտեմ, այդ իմ ձևն է։ Հավանաբար առաջին դիտած տեսանյութից հետո մենք պիտի խոսենք ոչ թե մեկնաբանեիք, այլ պարզապես այդ տրամադրությամբ շարունակենք, բայց մեր զրույցը ընթացավ այլ ստեղծագործական հունով, այնուամենայնիվ, ինչպես ես ծրագրի սկզբում ասացի, ոչ մի քննադատում, ոչ մի քաղաքականացում, պարզապես 16 տարի անց, երբ դիտում եք այդ տեսանյութը եւ ուղղակի վերաբերում եք հատվածներ, դրվակներ ձեր կյանքից, ինչ զգացողություն ունեք։ Խենթի երազ, որտեղ խետ պետք է լինես այս գործի անելու համար, նորմալ չի պիտի լինես, ես ինքս համարում եմ դեր խենթ մարդ, եւ խենթ, այդ խենթի երազն է, այդ խենթի զգացմունքներն է, որ ամեն ինչը ասում ես, ես բետոնի պատա, բայց պետք է քանդեմ երթ առաջ, կարևոր չի, ոչինչի չի կարող ինձ բայի, ես պետք է գնամ, եւ ճանապարհին կարող հաղթվես, ճանապարհին կարող տապալվես, կարող քանդես գնաս, դա խենթություն է, եւ ով որ երազ ունի, պետք է խենթ լինի, առանց խենթ լինելու չես կարող երազես։ Ես միշտ երազել եմ անկախությունը Հայաստանի, որտեղ որ մեծացել եմ, իր որբ մեծացել եմ տարագրության մեջ, իմ հայրս
բանդերից փախած Պարսկաստան ոտապոպիկ եկած մայրս եղերնից, այդպես վատ պարագաներ, շատ այնպես վատ տպավորություններով եմ մեծացել այդ տարագիններից, այս պատմություններից, որ միշտ ես երազել եմ, եւ հայաց, երբ որ Պարսկաստան էր, անդադ մենք կարծես մենք տուն չունեինք դեր այն ժամանակ, անդադ ասում եմ սպասի, հիմա Ստալինը կընկնենք, մենք կվերադառնանք, սպասի, մենք հիմա ասես կելենք, վրա մեր անկախություն կեն, բայց հայաց չտեսավ այդ անկախությունը, բայց երբ որ այդ առիթը եղավ, երկրաշարժ եղավ, ես անմիջապես ամիջ թողեցի եկա այստեղ եւ միացա եւ խնդրեցի ինձ թույլ տան ծառայել հայրենիքին, ես այդ երբեք չեմ մոռանա, որ իմ ժողովուրդը ինձ թույլ տվեց, որ կամ ծառայելու, որովհետեւ ես իմ հոժականքով եմ եկել, ոչ ոք հրավերով, խնդրանքով չեմ եկել, դա միշտ երախտապարտ եմ այդ առիթի համար, որ ինձ տրված է եղել, եկա եւ երազեցի անկախություն, եւ երբ որ ինձ ասեցի, որ 30%-ից ավել կամ 40%-ից ավել մարդիկ չեն ուզում այո ասել անկախության, ինձ համար մեծ ցավ էր, օրքեստրը վերցրած, գնացի գյուղից գյուղ, քաղաքից քաղաք, միջև մարաթոն հասցեցինք, ժողովրդին փողոց անեցինք, բայց ուրախ եմ, որ հասա միջև 96%-ը, հասա դա, եւ անկախությունը իմ բոլոր սփյուռքահայության, եւ ինչու՞ չէ, մեր ժողովրդի անկախությունը շատ կարեւոր, առանց անկախության ինչպես կարող ասաբրես, դա խնդություն է, որ մտածես, որ այդ պահին կարող ես գործանես, եւ ժողովուրդը եկավ, միացավ, եւ շատ հետաքրքիր երևույթ էր, եւ երջանիկ եմ այդ օրվա համար, այսինքն այդ պահը ապրելու համար հերիք էր, միայն ապրեի այդ պահի համար, ինձ համար ամենամեծ նվերն էր։ Ես կարող եմ իմ կարծիքը հայտնել, որ 16 տարի անց ես երբեք չեմ զգացել, որ դուք ինչ իրադարձությունների հետևանքով ընդունել եք վիրավորվածի կեցվածք, երբեք նման դիրքում չեք եղել։ Այն ամենայնիվ, ամենայն անկեղծությամբ, զղջման պահեր ապրել եք, զղջացել եք ինչ-որ բանի համար։ Օ, ամեն մարդը զղջում կյանքում, ով է, որ չի զղջում։ Ամենալավ գործը բայց հաճախ զղջում են չարացի համար, արացի համար, ամեն ինչ համար զղջում, ամեն ինչ համար զղջում, պատած ու սահատվում ես, պատած ասում ես, Աստված ջան, ես քիչեր հոգի սարել չեմ ուզում առավոտ արթնանամ, Աստված ջան, ես ինձ, բայց չեմ ուզում, այդ ապրումներ, մարդկային ապրումները կա, մենք արդեն երբ որ Քրիստոս խաչ էր անում, անգամ Քրիստոսը խաչի վրա զղջում, այդ պահը մարդկային շատ մեծ պահ է, և ինքն էլ ուժ է տալի, Աստված գալիս է դրոպեի և քեզ ներշնչում, ասում է, չէ, գնա առաջ։ Այդ process-ը շատ կարևոր process է, և մինչև երկու քայլ, մինչև մեկ քայլ առաջ էր տալու համար կամ երկու քայլ առաջ էր տալու համար, պետք է անպայման մեկ քայլ հետ էր տալիս, մեկ քայլը արդեն պետք է, հետո անպայման, անպայման պետք է թշնամիներ ունենա, թշնամի բառը չեմ սիրում, հակառակորդներ պետք է ունենաս, առաջ հակառակորդներ չես կա։ Նրանք խթանում են ձեր գործը։ Այո, հակառակորդ, ես որտեղ որովհետեւ եթե չտեսնեմ հակառակորդ չունեմ, չեմ աշխատի, որովհետեւ հակառակորդն են այդ ուժը, գալիս են անմիջապես քեզ քննադատում են, և սովորում ես անմիջապես, հիմա սխալը որտեղ է, ընկերներդ կետքան քեզ չեն կարող օգնել, ինչքան քո հակառակորդները, և առանց հակառակորդների չես կարող երբևիցե հաջողես, թե իբրև կոմպոզիտոր, թե իբրև դիրիժոր, թե իբրև ազգային գործիչ, թե ինչպես կա։ Եթե որ ես ծխման պահերը կան կյանքի մեջ, մեկին հավատում ես, հետո այդպես այլում, կամ ինքդ քոտքով վրա ես վստահանում, այդ գործը կելնի, հետո տեսնում ես ինքդ չես կարողացի տակ, ես դուս գաս ծխում ես, ինչ ես արել, կամ պատճառ ես դարը ուրիշի հանկարծակի, ինչ են ասում, լացի կամ ափսոսանքի, բայց կյանքը գնում է առաջ, կյանքը գնում է առաջ, և այդ ամբողջ փորձառությունները հավաքվում են, և ի վերջո այդ փորձառությունները նա որ ուժ են տալի, որ հետո սխպես այդ պատը քանդես և երթաս առաջ։ Ասացիք հակառակորդներ, մտածեցի, որ լավ է, երբ հակառակորդը միանգամից իրեն դրսևորում է իբրև հակառակորդ, երբեմն լինում են ընկերներ, ում հետ հակառակորդի կարիք արդեն չի լինում, չակերտավոր ընկերներ։ Շեշան կա, որ եթե Հայաստանը եկեք, բոլորը իմ շրջապատից, բոլորը շրջապատվածի KGB-ի մարդկանց հետ, ամեն ասում են, զգուշելի չխոսես տամ ոտ, զգուշելի ես բանը չէ, դա կարակ ասեց, ինչքան հանգիստ եմ ես, բոլորի իմ շուրջս են, հիմա ես կարող եմ հանգիստ աշխատեմ, ու դա ամենի իմ հաշիվս պարզ է, ինչ կասեմ, ինչ չեմ ասի, պետք է միշտ, պետք է, եւ գիտեք, այդ առումով ներողություն, որ ընդհատում եմ, այդ առումով դուք իսկապես շատ խիզախ մարդ եք, որովհետեւ եթե հիմա մենք փոքր շատ է զգում ենք խոսքի ազատությունը եւ ավելի քիչ ենք մտածում ասացի շուրջ, ամենապես 90-ականների սկզբին դուք երևի առաջին ջատագովներից եղաք, ովքեր համարցակ խիզախ ասում են այնինչ մտածում էին, առանց վախենալու հետևանքներից։ Դե օնակ մտածեցի, ասին, թե ինչու պետք է կոմունիստների ժամանակ է վերջնա, թե ինչու պետք է այս փողոցի անունը էլի Լենին, երբ որ այնտեղ Սայատովանա, եթե այնտեղ չեմ Սարյանի արձանը, դե Թումանյանա, դե ոչ ոք չէ սպասում, որ ես կարող հանգարցակի տելևիզիոնի առաջ կանեմ, դահլիճից ուղղակի եթերին կանեմ, ասեմ, որ
չհասկացա ինչու էստե պետք է սա հետո մանել, ինձ Թումանյանը լինի, ինձ Լելին ինչ անում էս մարդկանց մեջ, եւ մեր հասեն ես փոխում եմ, իհարկե իրանք չունի էս փոխի, բայց այդպես հայտարարեցի, մեր հասեն ստանցիայի մամ Մաշտոցի 48 ժողովուրդը ուրախացավ, ծափարեց, բան այն ժամանակ շատ մեծ խնդիրների առաջ կանգնա, որ դες բաց հայտարարեցի, բայց քանի շաբաթից հետո գնացինք եւ փոխվեց կամի բանակ, այդ բանակ փոխելով Գրիգոր Լուսավորիչի եւ Մաշտոցի փողոցի, որտեղ ինձ համար ամենամեծ կուսակցություն ինձ համար կյանքի մեր հավատք եւ մշակույթն է, մեր հավատք մշակույթն է պայը մեր ժողովրդին եւ ամբողջ երազանքն է, որ մեր քաղաքի կենտրոնը կոչվի մեր հավատք եւ մշակույթի այդ մեծ մարդկանց առնով Սուրբ Մեսրոպ Մաշտոցը եւ Գրիգոր Լուսավորիչը եւ այդպես էլ այդ ժամանակ կոմունիստների ժամանակ եղավ, այդտեղ սրաշներ պատահում են, գիտեք, բայց դա այնպես չի, որ մարդ ինքն է անում, այդ ամեն ինչը վերևից է գալի, պայման գալիս են, հավաքվում են, միանգամից կատարվում են։ Հաշվի առնելով, որ երբեմն ձեր խոսքերը դառնում են իսկապես մարգարեական, հուսանք, որ այն ինչի մասին, որ երազում եք ներկայում, մի օր դա էլ կմարգարեանա։ Ես մեղավոր եմ, ինչպես շատ, բայց հավատում եմ հրաշքների, ամբողջ կյանքս հրաշքերով տրաճվել, այնպես որ դրանում մեղավորություն կա։ Դա մեղավորիչն է, որ ուզես չուզես օրվա մեջ շատ մեղքեր ես գործում, սխալներ ես գործում, այդ ամեն ինչը չէ, հրաշքներին հավատալը չեմ կարծում մեղք է։ Չէ, հրաշքներին չէ, հրաշքները շատ կարևոր, առանց հրաշքների չես կարող, որովհետև մարդը ինքն իրանից ոչինչ չունի, ինչ որ կատարում է հրաշքով է կատարում, բայց այնքան հրաշք է կատարում իր կյանքի մեջ, որ մենք անտեսում ենք այդ հրաշքները, մենք բոլորը չենք նկատում, կարող է մեկ վարկյան ես կողմ ելնի, կարող է մեռնես, մեկ վարկյան ենքում կարող ես թագի հասնել, թակավորության ասնես, ամեն ինչը կապ ունի այդ մոմենտներին, այդ հրաշքներին կապ ունի, այդ խաղերի հետ կապ ունի, ես հավատում եմ հրաշքի եւ այս հրաշքով շատ անգամ ազատվել, փրկվել եմ։ Պարոն Ճգնավարյան, չգիտեմ, կարելի է անվանել այս տեսանյութը, որ քիչ հետո պիտի դիտենք, հրաշք թե ոչ, բայց որ այն շատ գեղեցիկ է եւ հպարտություն է արտնացնում ամենայն դեպս նորմալ քաղաքացու մոտ, նորմալ հայի, կարծում եմ դա այդպես է։ Ես առաջարկում եմ այս պահին դիտել, այնուհետև կլսենք մեկնաբանությունները։ Խնդրեմ տեսանյութը։ Այսպես է արժանին մատուցում հայտնի սիրված ճանաչված դիրիժորի եւ կոմպոզիտորի Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Ահմադին Նեժադին, իսկ թե ինչպես պիտի գնահատի հայ ժողովուրդը, ոչ թե ինչպես պիտի գնահատի, այլ որ ժողովուրդը ձեզ գնահատել է, դրանում կասկած չկա, իսկ թե ինչպես պիտի անցնի վաղվա համերգը, որի նախաձեռնողները հանդես են եկել մի քանի եւ կազմակերպություններ եւ անհատներ միանգամից, այդ մասին կարծում եմ ժամանակն ունի փոքր խոսել։ Ինձ համար մեծ հպարտություն է, որ քաղաքապետարանի փողային նվագախումբը
Գիտեք, իբրև կոմպոզիտոր սիրում ես որ քո ստեղծագործությունները ոչ թե միայն նվագվի սիմֆոնիկով, նվագվի երգչախմբով, կամերային գործերը եւ ինձ համար մեծ ուրախություն է որ փողային նվագախմբի համար ստեղծագործություններից որ մեծ մասամբ Հայկ Հովակիմյանն է փոխադրում արել երկար ժամանակ պարապել է եւ իրաց մտահոգությունը որ անպայման պետք է ինձ համար 70-ամյակին տոնին Ես իրապես շատ շոյված եի որ իրանք այդ եւ համապես սպասում եմ տեսնեմ թե այդ լսել եմ իմ ստեղծագործությունը զո օպերանա բալետա սիմֆոնիկնա կամերայնա կվարտետա բայց թե փողային նվագախումբով թե ինչպես էլի եւ այս նվիրյալ նվագերիշները հավաքված պարապեցին եւ այս շատ հետաքրքիր ծրագիր պիտի լինի կատարեն որոշ իմ ստեղծագործությունի մեջ որոշ հատվածներ Վաղվա եւ մաստրո կարելի ձեր խոսքերից հասկանալ, որ շատ ստեղծագործություններ հնչելու են առաջին անգամ։ Այդ խմբով կլսվեն եւ շատ ուրախացա, որ իրանք հետո այդ առիթով մշակույթի նախարարությունը միացավ եւ նաեւ միացավ ուրեմն հոգեւոր մշակութային վերածնունդ հիմնադրամը հովանավորելու այս հոբելյանական համերգը, որ ես շատ շոյված եմ։ Եվ ես չեմ սպասում որ իրոք այս տեղի անենալու 3 օր առաջ մանկամից ինձ զանգ է գալի դու ու ես մայստրո ասում սպահված եմ դերանումն եմ դե չես տեսնում որ տելևիզիոնով հայտարարություն ու հոբելան ես ուզում եմ ասել ազդագրերը ավելի երթում ես ասեցի չէ ես չգիտեմ այդ մասին ինչպես ա եղել ասում եմ չէ նայի բացի հերոս տելևիզիոն նայի զանգ տվես ասի չէ իրականում չեմ տեսնում ասեմ բայց ես տեղյակ չեմ այդ մասին Վեճը որ իմացա որ իրոք լուրջ մեծ բան է իրական է ես կարծեցի առաջ կատակ են անում հեքիաթ է այս ամենը չէ բայց դեսա չի հեքիաթ չէ եւ այդպես հիմա միջոցառում էին կարկատ եւ այնքան հետաքրքիր է որ իմանալով որ այս ժամանակին առանց մուտքի համերգներ եմ տալի ժողովուրդին անպայման հովանավորները որ կարող էին ասենք տոմսակ ծախեն ասենք մեր տված գումարները պետք է հետ կամ ես ոչ մեկ այն ասենք մայստրոն որ ժամանակին ձրի համերգներ տալ էս իրա հոբելյանը պետք է ձրի բոլորի համար լինի բոլորը կան մասնակցեն եթե ուզեն իրականում շատ հրաշք է մասնավորապես ասեմ խումբը հոյակապ նվիրված երաժիշտները փողային նվագախումբը հայկի ղեկավարությամբ ինձ համար շատ հուզիչ է որ երաժիշտ այդպեսի հավաքված այդ ստեղ համերգն են տալի եւ հետո պետք է ասեմ որ նաեւ շատ շնորհակալ եմ Սիրելի վարչապետի, որ ինքն էլ աջակցեց այս ամերգին, հին բարեկամներ ենք, ժամանակ երբ ես դիրիժոր էի ֆիլհարմոնիկի, շատ խնդիրներ ունեի, թե ֆինանսական, թե կազմակերպչական, թե հյուրախաղերի մասին, միշտ եւ միշտ որ գնացել էր ամուտ, միշտ ինձ օգնել էր, եւ այս անգամ ես կարծեմ արդեն մոռացած կլիներ, խոպ չեմ չկամ այստեղ, բայց երբ իմանացա, որ 70-ամյակս է, ինքն էլ անպայման ներդրումը դրեց, որ անպայման 70-ամյակ լինի։ Իհարկե, ինձ համար ես շատ շոյված եմ այս հոբելյանական համերգի համար։ Իրոք եմ ասում, ես չեմ գտնում, որ ես որևէ մի բան արել եմ առա։ Այսինքն, այդպես չի, դուք ճանաչում եք ինձ, այդպես մեծ ամտություններ, բաներ չունեմ, որտեղ ես ինքս Երբ որ օգտագնացուն եք գնացի ամեն մարդ զամանում է թե ինչպես է եղել, ես հավատացած եմ, կարող է հիմա մարդկանց համար շատ երեխական կամ կարծեն կեղծավորություն է, բայց իմ հոգեբանության մեջը ես տեսնում եմ մարդը իբրև մատ նվագարան, ինչպես ես ինքս մատ նվագարան եմ, ասում եմ, եթե ինքը նվագարան, իրանից ձայն չունի, միջև մատ ճյուտակար ինքը վեսնի եւ այդ ինստրումենտից ձայն անի, ես ինքս ոչինչ չունեմ, ասված էր կանոնը այդ ժամանակ, ինքը ասված մարդը ընտրում է ձեզ ընտրում եմ այս գործի համար, եմ եկին ընտրում եմ գործի, ինձ ընտրել է այդ գործի համար, այդ գործ ես այմ, ես ինձնից ոչինչ չունեմ, եթե ինձնից չէ հնարավոր չէ կարող է կազմակերպել ուխտագնաճումը, կամ մտնի ասեցի Մաշտոցի փողոց փոխեք, կամ կարեք հիմնը փոխեք, կամ ես արեք, կամ այն ակադեմիան սարքեք, սա ամիջը, կամ ոտքով հասնեմ ես Գյումրի և բոլորը իրանց սև հագուստերը հանեն, դա ամբողջը վրևից է գալի եւ ասված այդ գործիքը, այդ նավագարանը ընտրում է եւ տալիս է իմ շնորհիվ այդ գործերը կատարում այդ ժամանակ եւ այդ ժամանակ հիշում եք օգտագնա ինչ դիպրեսիա էր ապրում ժողովուրդը Արցախի պատճառ։ Եվ նրանով ես ինքս երբևից է թույլ չեմ տալի որ մտածեմ որ ես որևէ բան արել եմ, բայց հպարտ եմ եւ երջանիկ եմ, ուրախ եմ որ դառնում եմ Աստծո այդ նվագարանը, որ կարողանամ նվագել եւ միշտ աղոթում ասում Աստծո ջան, շարունակիր նվագելու, որտեւ ես սիրում եմ այդ աշխատել, սիրում եմ ծառայել։
Մայստրո, ես չէի ուզենա հաճախոսել եւ առիթը չեմ տեսնում այս պահին, բայց մտածեցի, եթե հնարավոր լիներ ոչ թե այս հաղորդումը, այլ հենց այս մենախոսություն, այս վերջին փոքրիկ հատվածը բարբերաբար եթեր հեռարձակել, որպես համեստության ձեռնարկ, մի մարդու, ով ունի շատ մեծ ավանդ եւ ամեն ինչ հակված է վերագրելու բարձյալին։ Փոխարենը մարդիկ, ովքեր ավանդի մասին չխոսենք, ամեն դեպքում ամեն ինչ վերագրում են իրենց անձին եւ ոչինչ չթողնելով բարձյալին, Աստծուն կամ Աստծո պարգևին եւ շնորհին։ Շնորհակալություն, որ դուք կակ մեր կողքին եք, որ բարբերաբար շատ հազվադեպ, բայց մենք հանդիպում ենք եւ ստանում ենք ձեզնից այնպիսի լիցքեր եւ այնպիսի դասեր, ոչ միայն մասնագիտական, այլեւ կյանքի։ Ժողովուրդն է ներշնչում, արվեստագետը հետաքրքրում է էակը ժողովրդից վերցնում է եւ ժողովրդին վերադարձնում է։ Արվեստագետը չի կարող առանձին լինի, չի կարող իրանից։ Փոխից կարողում է։ Չի կարող։ Ժողովրդից վերցնում եւ ժողովրդին վերադարձնում է։ Այդ շատ կարեւոր մի բան է եւ չի կարող ինքը այդպես հպարտել, չի կարող ինքը իրան կարծի, որ ինքը ասվածը, որտեղ ինքը մեկ մասնիկ նա իր ծառայությունը։ Ժողովուրդը չէ, ոմն անհատներ, առանց անուններ։ Այո, արա։ Չէ, ուզում ասացելեմ, չի մարդ չի կարող այդ անհատներն էլ։ Պատահում է մարդիկ, որ այդպես կան, բայց եթե խոր դտենք դեսնեն, որ ոչ ոք իրանից ոչինչ չունի։ Իհարկե։ Ես առաջարկում եմ դիտել եւս մի, չեմ վախենա ասել, զարմանալի, անսպասելի մի տեսանյութ իր բովանդակությամբ, դարձյալ այնուհետև կլսենք մեկնաբանություններ, իսկ այս պահին խնդրեմ տեսանյութը։ Thank you.
Հարգելի հեռուստադիտողներ, մենք միասին դիտում ենք Լորիս Ճգնավորյանի «Ռոստամ և Զոհրաբ» օպերայի Համաճիկների թատրոնի մեկնաբանությամբ մի փոքրիկ հատված. Նախադեպը չունեցող մի տեսանյութ էր, ես անձամբ նման բան չեմ տեսել և պատկերացնում եմ, որքան դժվար է աշվի առնելով, թե իրականում օպերայի ներկայացումը որքան դժվար է բեմադրել, ապա այս պարագայում սա ուղղակի երևի աննկարագրելի բարդություն է ներկայացնում։ Մարիոնետ թատրոնը մասնագիտությունը ավստիացիներ ունեն, Վիենայից շատ մեծ մասնագետ են, Մոցարտի օպերաները, Բեթովեն կամ Վերդի օպերաները այդպես մարիոնետ թատրոնով խաղում են, շատ հայտնի են։ Եվ իրանք եկան Պարսկաստան կախարդական սրինգը ներկայացնելու, մեր նախարարը տեսավ և շատ ոգևորվեց, ասեց, ինչու մեր Ռոստամը Սորաբը չեք ուզում ենք, այդպես անեք, ուրեմն կնայած մեկ տարի տևեց ամբողջ սարքեցին, պատրաստեցին, հատուկ թատրոն սարքեցին իմ օպերայի համար, Մարիոնետի թատրոնը սարքվեցի, թատրոնը սարքեցին, պատվիրեցին ավստիացիներից ամբողջ ֆիգուրները և այլն, և հատուկ եկան սովորեցնելու պարսիկները ինչպես աշխատեն, Եվ սկսեցին բեմադրել օպերա, որ 200 անգամից ավելի հիմա բեմադրվում է և տարեցին տարբեր երկրները։ Եվ ինձ համար մեծ հաճույք էր, մեծ երազային բան, որովհետև ինքս այս օպերայի վրա շուրջ 25 տարի ոչ թե անընդհատ, բայց 8 վերզիոն գրել եմ, 25 տարվա ընթացքին 8 վերզիոն գրել եմ, ես սա վերջին վերզիոնն էր և ինձ համար շատ հաճելի էր տեսնել այդ բեմադրությունը։ Հուսանք մի օր Հայաստան էլ կհասնի։ Հույս ունեմ, բայց շատ հետաքրքիր է, իրանք ուրեմն 2 ժամ տևող օպերաների լիրի բեմադրել են, ամբողջ բեմադրեցին, այո։ Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ մեր ժողովրդի կողմից շատ սիրված դիրիժորի հոբելյանական Ծննդյան օրվա արթիվ 70-ամյակի կապակցությամբ վաղը կարելի է հանդիպել և լսել նրա երաժշտությունը Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում ժամը 18-ին, այո մայեստրո։ 19-ին կարծում։ 19-ին, ներողություն, ժամը 19-ին։ Եվ որտեղ պարոն Ճգնավորյան, այնտեղ մուտքը ազատ է։ Այո, և անձամբ պետք է շնորհակալություն հայտնեմ բոլորից, իրոք ինձ համար մեծ ուրախությունը ժողովրդի մեջ լինել է։ Շնորհակալություն մայեստրո, մեր եթերային ժամանակը մոտենում է ավարտին, ես ասում են կանխավ չեն շնորհավորում Ծննդյան օրը, բայց այս պարագայում ձեր Ծննդյան օրը արդեն անցել էր, անցած ամսում էր, ես ուշացումով ուզում եմ շնորհավորել, կրկին ու կրկին մաղթել ձեզ երկար տարիների կյանք, ուժ, եռանդ, կորով, կարողություն, ծառայելու մեր ժողովրդին։ Իհարկե։ 70-ը տարեկան չեմ նա։ Ամեն մեղավորություն այս ամենի համերգը։ Ամենի ամենի կարևոր է դա։ Իհարկե չեք երևում, որովհետև հոգով երիտասարդ մարդը արտաքնապես էլ երիտասարդ է երևում։ Շնորհակալություն և կարծում եմ հաջորդ այցելության ժամանակ մենք կրկին առիթ կունենանք հանդիպելու։ Սիրով, մերսի, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մինչ ձեզ հրաժեշտելը ուզում եմ անդրադառնալ եւս մի շատ կարևոր Ծննդյան օրվա։ Իրիկնային ժամադրության ստեղծագործական խումբը ի սրտե շնորհավորում է Երևան հեռուստաընկերության գլխավոր տնօրեն պարոն Հովհանես Թադեոսյանի Ծննդյան օրը։ Իհարկե մաղթում է երկար տարիների կյանք, առողջություն և ստեղծագործական եռանդ։ Իսկ մենք կհանդիպենք երեքշաբթի օրը ժամը 21:25-ին, մինչև հաջորդ ժամադրություն։